խփել եմ։ Տես նայիր, այտը հենում է ձեռքին, երնեք այդ ձեռքին ձեռնոց լինեի, որ կարողանայի դիպչել այն այտին։ Ավաղ։ Օ, խոսում է արդեն։ Էլ ավելի ա։ Ինչի վատ ենք խաղում, Մելո ջան։ Սխալ կենեք։ Ծո ջուլիկ նայ, դոր քսես ավաղ, կգնիս վար։ Իսկ Ռոմիկը կուկա վրե դու քսե արդեն խոսում է, հասկացար։ Ջուլ դու է ավեսով կյաբարնամիշ եղի ծո կվախենա։ Հա, բայց ոնց ընկնեմ, Մելո ջան։ Դու ինչ կգնիս, յանի բալկոնից կախես ընկեր Ռոմիկի հետ կխոսաս, գլուխդ վրա կգնիս վար, ես իմ ինչ կգնիս։ Ջոգիր։ Հա։ Давай սկսենք։ Որ կարողանայի դիպչել այն այտին։ Ավաղ։ Արդեն խոսում է, օ, խոսիր կրկին, լուսափառ հրեշտակ։ Ապ, չոտքի է, դուք վերջն եք։ Ախպեր, այսիկ ուրիշ բան։ Ծո ջուլո մենակ, ապ, մյամե փորձենք, մենակ ապ, հավեսով ընկի վար էլի ա։ Ա, բայց Մելո ջան, ոնց ընկնեմ այտենց ապե։ Հեռոմ քածով զարգես կատորին մի ադմ քիչ վար։ Давай սկսենք։ Օ, չքնաղ իմ Ջուլիետ, ինչու տակավին այդքան սիրուն ես։ Շատ։ Ես։ Ինչու տակավին այդքան սիրուն ես։ Էդո։ Ինչու այդքան սիրուն ես։ Յա, ծոտպես դուրը դեգել է, հա։ Մելո ջան, տեքստը մոռանում եմ, ապե, հիշողությունից վատ եմ ես։ Ծո դե ես բանու գործ չունիմ, դինստիմ քեզի տեքստ հուշեմ, հա, արա։ Ռոմեո շուշու տանարա մեջքս ծառավ արա իա։